Սատարենք մեր հերոսներին հասարակական կազմակերպությունը Ասկերանի շրջանի Նախիջևանի գյուղում նոր թաղամաս է կառուցում։ Նախաձեռնությունը շատերի սրտով է, իսկ ահա Նախիջևանիկի փոքրիկ բնակիչը Վահագը մտահոգվելու պատճառ է տեսնում։ Ուզում է սարքել տներ, բայց ես չեմ ուզում։ Մեր ձիերը ուր քայլեն, ուր օրացեն։ Նանարը շատերի նման գոհ է նախաձեռնությունից, ուրախ է, որ իրենց գյուղն ընդունելու է տեղահանված բնակիչներին։ Նոր թաղամասը աշխուժություն կմտցնի սահմանապահ գյուղի առօրյայում։ Շատ լավ է, որովհետև համ բնակչությունն է շատանալու, համ այն մարդիկ, ովքեր հողեր չունեն, գալիս են իրենց տները կառուցում են, այնտեղ բնակություն են հաստատելու, զարգացնելու են Արցախը, Աստված, որ ամեն ինչ հաջող լինի։ Ամենից կարևոր նպատակը, որ մեր տարհանված ազգաբնակչությանը տեղավորենք բնակարանով եւ գյուղի համար այն կարևոր նշանակություն ունի նոր թաղամաս, նոր խաղահրապարակ, գյուղի ազգաբնակչության շատացում, այնինչ ողջունելի է, շատանա առավել եւս դպրոցում ավելի մեծ քանակությամբ երեխաներ կավելանան, հուսով ենք եւ գյուղը ապագա կունենա։ Նախիջևանիկը հարակից գյուղերի հետ միասին սատարենք մեր հերոսներին բարեգործական կազմակերպության տեսադաշտում էր հայտնվել ունեցած դժվարությունների պատճառով։ Պատերազմից հետո էլ խնդիրներն ավելացել են, որպես սահմանապահ գյուղ։ Ընդամենը մի քանի 100 մետր հեռավորության վրա թուրքը նստած է այսօր եւ մենք պարտավոր ենք մեր սահմանները համարել կենտրոն, ինչպես միշտ ենք արել եւ այդ առումով Նախիջևանիկը ընտրվել է ոչ թե որովհետեւ միայն սահման է, այլ որովհետեւ անմխիթար սահման է։ Արդեն սկսվել են հողային աշխատանքները, փորվել է առաջին տան հիմքը, 16 տներից բաղկացած նոր թաղամասը կտեղավորվի 3 հեկտարի վրա, 120 մետր երկարությամբ ճանապարհի երկու կողմերում կառուցվելու է ութական առանձնատուն։ Ընդհանուր մակերեսը ամեն տան 140 քառակուսի մետր է, տունը շատ ամուր տուն է լինելու, կառուցված քարից, երկաթե կոնստրուկցիաներով, մոնոլիտային, կմախքը երկաթե մետաղական կոնստրուկցիաներից է կազմված լինելու, տանիքածածկը լինելու է շատ թանկ չերեպիցա տեսակի տանիքածածկ է ունենալու եւ բոլորը շինարարական նորմերին համապատասխան կառուցում են կատարելու։ Ունենալու ենք այո ապաստարան, որը Աստվածաշանի պատերազմական շրջանում կծառայի ապահովության համար բնակիչների, իսկ խաղաղ պայմաններում թող ծառայի որպես մառան, ասպես ասեմ։ Սատարենք մեր հերոսներին կազմակերպությունը որոշել է, թե ովքեր են լինելու նոր թաղամասի բնակիչները։ Բազմազավակ, պատերազմի հետևանքով տուժված, զոհված ընտանիքներ, տեղահանված ընտանիքներ, այո, որոնք իրենց հիմնական ապրելակերպը կդասավորեն այս նոր կառուցվող թաղամասում։ Թաղամասում նախատեսվում է խաղահրապարակ, որը ժամանցի ու հանգստի հաճելի վայր կդառնա երեխաների ու նրանց ծնողների համար։ Նախաձեռնողների ցանկությունն է, որ նոր ու հարմարավետ տները ընտանիքների համար չլինեն միայն կացարաններ, նրանց ընձեռելու են սեփական տնտեսություն վարելու հնարավորություն։ Խոսքը վերաբերվում է գոմի, խոսքը վերաբերվում է նաև անասունների, տնկիների, այսինքն մենք դալիս ենք այն բոլոր գործիքները, այն ամեն ինչը իրենք ունեցել են իրենց գյուղերում, ազատագրված դարածներում, Քաշաթաղում, Հադրութում, Խարվաճարում, Շուշիում եւ այդ մարդիկ ամեն ինչ են կորցրել, շատերը նաեւ իրենց սիրելիները։ Մենք առնվազն պարտավոր ենք այս մարդկանց կյանքերը վերականգնել։ Կազմակերպության ղեկավարն ասում է, որ իրենք աչքաթող չեն անելու նաեւ նախիջևանիկցիների այսօրվա խնդիրները։ Զուգահեռ իրականացվելու են գյուղի զարգացման ծրագրեր եւս։ Գոհար Ռուստամյան, Արտավազդ Գրիգորյան, Օր լրատվական։